լիարժեք կլինի, որ ընթացքը լավ մոտենա, էլի, մեր երեխու հարցերով։ Ես պարոն վարչապետին Դուք մշտապես, դուք էլ մշտապես իմացել եք, թե մեզ մոտ եք մշտապես եկել, թե մենք ենք ձեզ հետ մշտապես կապի մեջ եղել ու գիտեք նաև ձեզ անձնապես ոնց ենք վերաբերվում, այնպես որ վստահ եղեք, եթե մեր մանդատի շրջանակներում որևէ հնարավորություն կա, գիտեք, որ մենք մշտապես փորձում ենք ակտիվ ներգրաված լինել։ Ես կուզեմ, ուրախ կլինեմ, տիկին Մանասյան, որ կարենաք այդ հարցերին լուծում տաք։ Թեկուզ մինակ իմ երեխով չէ, սաղ երեխեքի հարցերով, ասենք, ես վարչապետին էլ եմ ասել, որ զրուցեն, Բաքվի հետ, ես իմ, ասենք, ուրիշ երկրների հետ կարան մեր երեխեքին հետ բերեն։ Իմ քայլը մինակ էսի է, որ ասենք, Ես գիտեմ, եւ ես ինքս էլ եմ մշտապես ասում, որ առաջնահերթ բանը հենց դա է։ Ճակատագրերը պարզելը, որովհետեւ մնացյալ բոլոր հարցերը իհարկե կարևոր են, բայց ավելի Այո, կանգնած խաղաղության հետ եմ, ընտրության հետ եմ։ Այդ հարցերը խոսքի լուծվի, նորից հետո անցնի հաջորդ փուլին։ Ես համաձայն կլինեմ, թող էս մեր ծնողների ցավերը սաղ ավարտի։ Ես ուրախ կլինեմ, տիկին Մանասյան, որ սաղ միավորվեք, պարզեն մեր երեխեքը ուրեմն, այո։ Բնականաբար, բայց երեկ, քանի որ իմ աշխատակազմի ներկայացուցիչները նաև մի քանի լրացուցիչ հարցեր գրանցել են, մենք հիմա կոմունիկացիա ենք վարում, որպեսզի ձեզ կարողանանք տեղեկատվությունը փոխանցել, հա, հետադարձ կապով։ Ուրախ կլինեմ, այո։ Շատ լավ, դե շատ շնորհակալություն, լավ եղեք առայժմ։ Առայժմ։ Լավ եղեք, առայժմ։ Տես։ Պարոն Գևորգյան, եթե կարելի է, դուք ինչ ակնկալիքներ ունեք ՄԻՊ գրասենյակից, այն զրույցները, որոնք ունեցել են ձեզ հետ, թե իրենց գրասենյակում հանդիպումների ժամանակ, թե այստեղ որևէ հույսներ շնչել են։ Դե հույս էլ է ոչ մի բան, այսքան վաղ չեն արել, բայց ասենք, դե մի որ ասենք, ասես մոտենան, քո հետ էլի այդ ցավերի մեջ ասեն, մի բան կլինի, մի բան կլինի, էլի մի քիչ հույս ա, չեմ անում, բայց տես երեկ էլի բան արեցինք, իրանց, իրան օգնականը բան եկան, դե քանի որ երկու օր դու լավ գիտես, տեղի ոչ մեկ մոտ չէր գալը, դասին մարդու իրավունքները պաշտպանել, վերջապես ասենք պիտի օգնես, հասնես, հիմա տես ես դրա մասին, ձեր կառույցներով, սաղ նախարարներով միախմբեք, վարչապետի հետ հարցը դրեք, ասեք, այս երեխեքի հարցը պիտի լուծվի, մի որտեղ են, ինչ են, պարզենք, որ այս երեխեքի ծնողները պրծնեն այդ ցավից, նոր ասեմ։ Բա ավելի լավ չի, որ ասենք, իրանց չանհանգստացնենք անդադ, կամ ցույց անենք, կամ եսիմ, այս կառույց, այն կառույց, 6 տարի սաղ որ այդ կառույցները ման ենք եկել, պարզա ոչ մի բան չեն պարզաբանում։ Հիմա արդեն գլխավորը ստեղ է։ Իրանք պիտի պարզեն։ Շնորհակալություն։